Аврора Նախաձեռնության 4-րդ մրցանակակիր Միրզա Դինային այցելեց Ակնալիչ համայնք, եղավ եզդիական Թաուսե Մալակ տաճարում, ազգությամբ եզդի ակտիվիստ Դինային շրջեց համայնքում եզդիական ավանդույթի համաձայն իբրև ուխտավոր տաճարում դրված բազմագույն կտորների վրա հանգույցներ արեց. This is the first time of the history of the Yazidis that Պատմության մեջ առաջին անգամ Եզդիները հնարավորություն ունեցան տաճար կառուցել իրենց երկրից դուրս։ Մենք տեսանք, որ Հայաստանում Եզդիները պահպանել են իրենց լեզուն, ավանդույթները, իրենց կրոնը, թեև 100 տարուց ավելի կտրված են եզդիական կենտրոնից։ Դա ցույց է տալիս հայերի եղբայրական վերաբերմունքը կրոնական փոքրամասնության հանդեպ։ Բազմազանությանը աջակցել է։ Այդ վերաբերմունքը ցավոք բացակայում է ամենուր միջին արևելքում, նույնիսկ մեր սեփական երկրում, որտեղ ապրում է 500,000 եզդի։ Միրզա Դինային նշեց, տեղացի եզդիները հպարտ են, որ Հայաստանը եզդիների ցեղասպանությունը ճանաչած առաջին երկիրն է։ Ավրորայի մրցանակակրի ընտրությունը երջանկացրել է նրանց, հանրայնացրել այն փաստը, որ իրենցից մեկը կարողանում է տուժածների համար օգնություն կազմակերպել։ Ավրորա մրցանակը տրվում է հայոց ցեղասպանությունը վերապրողների, անունից ի երախտագիտություն նրանց փրկողների։ Օթային կամուրջ Իրաք մարդասիրական կազմակերպության համահիմնադիր Դինային Սիրիայում և Իրաքում ծավալվող հակամարտությունների ընթացքում կարողացել է օգնել Եզդի համայնքի ամենախոցելի անդամներին, կանանց և երեխաներին։ Մեծ պատասխանատվություն է աշխատել մարդասիրության բնագավառում, գիշեր թե ցերեկ պետք է կարողանալ օգտակար լինել։ Ավրորայի մրցանակակիր դառնալը էլ ավելի մեծ պատասխանատվություն է ինձ համար։ Այժմ պարտավոր է հայոց ցեղասպանության նահատակների ժառանգների և եզդիական ցեղասպանության վերապրածների ուղերձները Ավրորայի հարթակի միջոցով հասցնել աշխարհին, բերելու խաղաղություն, մարդասիրություն, ունենալու լսելի ձայն միջազգային հանրության մեջ, որ կանխարգելվեն ցեղասպանություններն աշխարհում։ Որպես Ավրորա մրցանակի դափնեկիր Միրզա Դինային ստանալու է 1 միլիոն դոլարի պարգև, որով հնարավորություն կունենա շարունակելու մարդասիրության շղթան, աջակցություն ցուցաբերելով ժամանակին իրեն ոգեշնչած կազմակերպություններին։ Նա ընտրել է 3 կազմակերպություն, որոնք բժշկական օգնություն և վերականգնողական ծառայություններ են իրականացնում Իսլամական պետության կողմից ահաբեկչության ենթարկվածներին։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։